Հյուսիսային պողոտա 3 հասեի բարձրահարկելի տարշենքի հատակային մասն արդեն երկրորդ անգամ է վնասվում։ Շենքի հատակային հատվածը ճեղքված է, առաջին հարկում գտնվող խանութներ տանող աստիճանները ևս վնասված են։ Այնտեղ փոսեր են գել, շատ խորին փոսեր ու երկար ժամանակ է փոսը շարունակում էր կորանալ։ Եկան դա վերանորոգեցին, հետո ստեղ հիմա էլ եթե նայեք էս այդը էլի այլանդակ վիճակը, բարձր, ցածր։ Ստեղ հետո փոս ընկավ, հետո այս աստիճանները սկսեցին նստել է կամ վերանորոգեցին է տալ արդեն անձնը։ Ովքեր էին վերանորոգողները։ Ճիշտ ասած ես չգիտեմ ովքեր էին վերանորոգողները։ Էլիտար շենքից ներքև գտնվող դեռևս խորթային տարիների կառուց համարվող շենքերից մեկի բնակիչ Վարդան Գերավեցյանն է։ Նա հարևանների հետ հրաժարվում է հանուն հանրային գերակաշահի լքել դեռևս խորթային տարիներից կառուցված շենքը։ Ասում է, թե սա առաջին դեպքը չէ։ Շենքի կառուցումից հետո նման ճեղքեր էլի են նկատվել, ասում է Վարդանը։ Այսինքն սա տենդենց է, եթե ուշադիր նայենք, ակնհայտ երևում է, որ իջնում է այստեղ գրունտը։ Ոնց որ միանշանակ պարզ է, չգիտեմ սա ինչն է, իմիջալուց նույնն էլ հյուսիսային պողոտայի վրա է, եթե ուշադիր նայեք, կա հոսք դեպի ներքև։ Վարդանը ցույց է տալիս նորակառուց շենքի այն հատվածները, որոնք վնասված են։ Ինքը ստեղից է, նույնն էլ սա է ստեղից է։ Սա նայեք, հիմա եթե իջներ, էլի ես գիծը տեսնում եք, սա իրը գծել է, ուղղակի սա սենց թեքվել է, դրա համար է իջվածքը չի։ Նա վերհիշում է նաև անցած տարի էլիտար շենքի մայթեզրի այսպես կոչված փոս ընկած հատվածը։ Նրա և հարևանների մտավախությունն այն է, որ օրերից մի օր պողոտայի բոլոր նորակառույցները կվնասվեն։ Տեսնելով, լսելով մասնագետներին, ես միանշանակ վստահ չեմ, որ ամբողջ հյուսիսային պողոտայի շենքերին այդ բախտը չի վիճակվելու։ 3 տարի առաջ կառուցված էլիտար շենքի պատին դրոշմված են այն կառուցողի ճարտարապետների ու շինարարի անունները։ Շենքը կառուցվել է 2008 թվականին Սամվել Մայրապետյանի միջոցներով։ Շենքի ճարտարապետներն են Նարեկ Սարգսյանն ու Աշոտ Ալեքսանյանը, շինարարը Հայաստանի շինարարների միության նախագահ, Հորիզոն շինարարական կազմակերպության ղեկավար Գագիկ Գալստյանը։ Ու իրանց այս ազգանունի տակ անընդհատ փոս է անել։ Ոնց որ աստված է, ինչ որ նա չհավանի, դուրը չգա այդ պահը, էլի, որովհետև իսկականից շատ անհամեստ է։ Ալեքսանդր Թամանյանը երևի այդ տենց համարձակություն չուներ, որ գրեր ինքը կառուցեց, էս արեց, այն արեց։ Ու կառուցածն էլ ինչ է, միակ սովորական շենք է, բայց եթե կառուցեր ինչ որ մարդկանց տրամադրեր, նվիրեր կամ ինչ աներ, հասկանալի է, բայց երբ որ նվիրում են Սաբչակին, թողած մեր ուրեմն դուժացներին, բանի, Լենականի, Սպիտակի կամ ոչ մի սենց ասած սոցիալական ծրագիր չեն անում։ Հյուսիսային պողոտայի 3 հասցեի էլիտար շենքի հատակային հատվածում առկա նսվածքներն ու ճեղքերը մտահոգում են ոչ միայն թաղամասի հնաբնակներին, այլև երկրաբանական գիտությունների թեկնածու Ռուբեն Յադոյանին։ Այսօր մեր քաղաքի հիմնակը, այդ կենտրոնակը, ահագին մեծ դատարկություններ կան։ Դատարկեն։ Թույլ խախուտ հիմքով գրունտից բացի գիտնականը մատնանշում է նաև տուֆի շերտի առկայությունը։ Յադոյանը հիշում է, որ դեռևս խորթային տարիների մասնագետներն էին զգուշացնում Երևանի կենտրոնը չծանրաբեռնելու մասին։ Ընդհանրապես քաղաքի կենտրոնը պետք չէր կառուցել բարձրաճ շենքեր։ Ամբողջ քաղաքի կենտրոնը։ Փուլ գտա տնստի շենք, ուրիշ ինչ պետք լինի։ Երկար։ Միա դա ցնցում լինի։ Այս ծանրությանը Չիվանը յեմիչոր կատարվել է։ Մոսկվայում, Լենինգրադում, Կիևում, Օդեսայում, Անկարայում, էլ եվրոպական համարյա բոլոր մայրաքաղաքներ, Մեխիկոյում, Ամերիկայում, աշխարհում։ Բարձրահարկ շենքերի կառուցապատողներն, ովքեր բավականին գումարներ են ծախսել շինարարության վրա, կարող էին ապահովել գրունտի ամրությունը, ամփոփում է գիտնականը։ Նա ասում է, որ իրեն բազմիցս ցույց են տվել նաև երկրաբանների ստորագրության փորձաքնությունների դրական արդյունքներ, ինչին գիտնականը չի հավատում։ Եթե ուսումնասիրողը թող մի հատ էտի մահազանգի, թող ինձ շրավիրեն, հավաքվեն կամ ինձ ասեն, որ չէ, այդպես բան չկա, թող ալի մեկն ասի, որ չկա։ Էլիտար շենքի շինարար Հորիզոն կազմակերպությունից Ազատություն ռադիոկանին փոխանցեցին, թե մինչ շինարարությունն իրենք փորձակնության են ենթարկել նաև երկրաբանական ոլորտն ու խնդիրներ այս տեսակետից չեն հայտնաբերել։